Հարգելի նախագահող, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, շնորհակալ եմ ազգային ժողովի նախագահի պաշտոնում իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտում Հայաստանի Հանրապետության նախագահին, հանրապետական կուսակցության իմ գործընկերներին նման վստահության համար։ Այդ վստահությունը ստիպում է ինձ մեր երկրի զարգացման անցումային այս փուլում լինել առավել պատասխանատու։ Շատ լավ եմ գիտակցում եւ համոզված եմ, որ խորհրդանական կառավարման անցնելու քաղաքական որոշման ու դրա իրագործման արդյունավետությունը պայմանավորված է լինելու ոչ միայն կառավարման համակարգի ճիշտ ընտրությամբ, այլ եւ յուրաքանչյուրիս պատասխանատվությամբ, տքնաջան ու հետևական աշխատանքով։ Հարգելի գործընկերներ, մենք լսեցինք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձը ազգային ժողովին եւ մեր ժողովրդին։ Համապարփակ, հստակ ծրագիր, սրանք զուտ խոսքեր չէին, այլ ուղղակի ուղեցույց մեր ապագա անելիքների առումով։ Այժմ համառոտ կներկայացնեմ որպես ազգային ժողովի նախագահի թեկնածու իմ տեսլականի առանցքային դրույթները։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ինչպես գիտենք, պատկանում է ժողովրդին, որն էլ իր քվեյով ձևավորեց այս ազգային ժողովը։ Հիմք ընդունելով այս պարզ ճշմարտությունը, պաշտոնավարմանս ընթացքում մշտապես ղեկավարվելու եմ այն գիտակցությամբ, որ ես հանրության քվեյով ձևավորված ազգային ժողովի նախագահ եմ, ինչը բազմապատկում է պարտավորվածությանս աստիճանը։ Ելնելով այս համոզմունքից, վստահեցնում եմ, որ աշխատանքային բոլոր քայլերս բխելու են մեր պետության և ժողովրդի շահերից։ Ասածս ավելի ամրապնդվում, երբ դիտարկում ենք ազգային ժողովի վերջին ընտրությունները, այլևս բոլորիս համար փաստ է, որ այս ընտրությունները մնացած բոլոր ընտրություններից տարբերվեցին բարձր կազմակերպվածությամբ, խախտումների հնարավոր նվազեցմամբ և կեղծիքների բացակայությամբ։ Այդ ամենին մեզ հաջողվեց հասնել միասնական աշխատանքի արդյունքում իշխանության և ընդդիմության քաղաքական բարձր կամքի դրսևորությամբ և համատեղ աշխատանքով։ Վստահեցնում եմ, որ համատեղ աշխատանքի այսպիսի օրինակներ ավելանալու են։ Վստահեցնում եմ նաև, որ անելու եմ հնարավորը, որպեսզի իշխանություն և ընդդիմություն համագործակցությունը առավելս ամրապնդվի, որն էր միտված է լինելու Հայաստանի Հանրապետության զարգացմանը ու առաջընթացին։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշնան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է։ Հայաստանի Հանրապետություն մարդը բարձրագույն արժեք է, ուստի իմ տեսլականը բոլոր ծրագրերս ու գործողություններս չեն կարող տարբերվել այս սկզբունքներից։ Որպես ինքնիշխան պետության ազգային ժողովի նախագահ, նպաստելու եմ երկրի ներսում պետական իշխանության գերակայությանը, իսկ արտաքին հարաբերություններում լիարժեք անկախությանը։ Որպես սոցիալական պետության ազգային ժողովի նախագահ, անհրաժեշտ եմ համարում սոցիալական քաղաքականության ռազմավարության մշակումն ու իրագործումը։ Դրանում անհրաժեշտ եմ դիտարկում քաղաքացիական հասարակության և ընդդիմության ակտիվ ներգրավումը։ Առանցքային եմ համարում բիզնեսի ազատականացման համար անհրաժեշտ իրավական դաշտի ապահովումը։ Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել, որ կառավարության, ինչպես նաև մասնավոր սեկտորի նախաձեռնած տնտեսության զարգացման ուղղված ծրագրերի բարենպաստ իրագործման համար օրենսդիր մարմնում կստեղծվեն լիարժեք պայմաններ։
Իրավական պետության ամբողջ գործունեությունը հիմնված է իրավունքի գերակայության վրա, որի գլխավոր նպատակը մարդու իրավունքի պահպանումն է։ Նոր խորհրդարանում օրենսդրներից ջանքերը պետք է միտված լինեն իրավունքի գերակայության առավել ամրապնդմանը, մարդու իրավունքի պաշտպանվածության աստիճանի բարձրացմանը։ Սիրելի գործընկերներ, ինձ համար որպես հայ մարդ պետության հզորացման առանցքային երեք բաղադրիչներ կան. անվտանգություն, առողջություն և կրթվածություն։ Մենք պարտավոր ենք ապահովել մեր երկրի ներքին և արտաքին անվտանգությունը, ապահովել պետական իշխանությունը, ամրացնել մեր սահմանները, հզորացնել մեր բանակն ու պետությունը։ Այս համատեքստում ուշադրության է արժանի ազգ բանակ հայացակարգը։ Այս առումով մենք պարզապես պարտավոր ենք հզորացնել և զարգացնել մեր զինված ուժերի պաշտպանական կարողությունները։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի գործնեության կարևոր ոլորտներից է խորհրդանական դիվանագիտությունը։ Մենք պետք է առավել արդյունավետ օգտագործենք մեր մասնագիտական, իմացական, մարդկային, դիվանագիտական ողջ ներուժը, տարբեր երկրների հետ համագործակցության հնարավորությունները միջազգային հարթակներում մեր պետական ու ազգային շահը պաշտպանելու համար։ Այս ոլորտում հաջողություններ գրանցելու համար մենք պարտավոր ենք առավել ակտիվ աշխատել մի շարք միջազգային և միջխորհրդանական կառույցներում, որոնցից են անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների միջխորհրդանական վեհաժողովը, արևելյան գործընկերության խորհրդանական վեհաժողովը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդանական վեհաժողովը, միջխորհրդական միությունը, Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության խորհրդանական վեհաժողովը, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը, ՆԱՏՕ-ի խորհրդանական վեհաժողովը և մի շարք այլ կառույցներ։ Առաջարկում եմ առանձնահատուկ ուշադրություն դարձնել պատգամավորների գործնեությանը միջխորհրդանական անձնաժողովների և բարեկամական խմբերի մակարդակում։ Կարևոր եմ համարում Սփյուռքի հետ մեր ակտիվ համագործակցությունը։ Հարգելի խորհրդարան, ամփոփելով ելույթս, ևս մեկ անգամ խորին երախտագիտություն եմ հայտնում վստահության համար, շնորհակալություն ուշադրության համար։ Ազգային ժողովի նախագահի հարգելի թեկնածու, դուք առաջադրվել եք մի պաշտոնում, որը Հայաստանի Հանրապետության իր ազդեցիկությամբ երկրորդ պաշտոնն է և զգալի ազդեցություն ունի որոշումների կայացման վրա, իսկ 2018 թվականից հետո այն բազմապատկվելու է։ Հայաստանի Հանրապետությունում պետական պաշտոնատար անձինք և հանրային իշխանության ներկայացուցիչները պարտավոր են ապահովել մարդու իրավունքները և պաշտպանել։ Ինչպիսի կոնկրետ հիմնախնդիրներ եք տեսնում այս ոլորտում և ինչ աշճանակարգով։ Այնուհետև հաջորդը, Հայաստանի Հանրապետությունում հանրային իշխանության մարմինները պարտավոր են ապահովել նորմ նպատակ հանդիսացող քաղաքացիական համերաշխությունը, ինչպիսի գործնական կոնկրետ քայլեր եք պատրաստվում անել այս ոլորտում, նկատի ունենալով քաղաքական մեծամասնություն և փոքրամասնություն կոնտեքստը։ Հաջորդը, Սահմանադրական դատարանը իր գրեթե բոլոր տարեկան հաղորդումներում արձանագրել է, որ ազգային ժողովը չի կատարում Սահմանադրական դատարանի որոշումներում արտահայտված իրավական դիրքորոշումները և նաև օրենքները չի համապատասխանեցրել 2005 թվականի սահմանադրության փոփոխություններին և նաև նախատեսվում է, որ մեծ փոփոխություններ պետք է արվեն 2015 թվականի սահմանադրությունից հետո։ Ինչպիսի կոնկրետ, ինչպիսին է ձեր վերաբերմունքը այս դիրքորոշման նկատմամբ և ինչպիսի լուծումներ եք առաջարկում կոնկրետ։ Ես կխնդրեի նաև այս հարցին պատասխաներ ելք դաշինքի կողմից առաջադրված թեկնածուն։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն, պարոն Զեյնալյան։ Ես իմ ելույթի մեջ դուք հավանական հետևում եք հատուկ կանգառա մարդու իրավունքների ապահովման հարցին եւ հատուկ շեշտեցի, որ մեր գալիք անելիքներից կարևորագույններից մեկը նա է, որ մենք պետք է այլ ավելի ընդլայնենք եւ ամրապնդենք մարդու իրավունքները։ Եվ այս առումով ես, եթե թույլ կտաք, նորից կընթերցեմ այդ հատվածը, որ առավել ամրապնդել մարդու իրավունքների պաշտպանողության աստիճանի բարձրացման ճանապարհով։ Մնացածը ինչ խոսք, որ հայտնի է ազգային ժողովի պատգամավորներին, թե ինչպես դա պետք է իրականացնել, մի կողմից համապատասխան օրենսդրական դաշտի բարեփոխումներով եւ մյուս կողմից մեր հետևողական մոտեցումներով, որովհետեւ եթե մենք ազգային ժողովի պատգամավորներս հետամուտ չլինենք մեր որոշումների իրականացմանը, ապա մենք չենք կարող ստեղծել իրավական պետություն եւ մենք չենք կարող իրականացնել այն, ինչ որ մեր առջև դնում է սահմանադրությունը։ Գալով մեծամասնություն եւ փոքրամասնություն, այսինքն գալով իշխանություն, ընդդիմություն, գալով բոլոր, ես կասեի, մեր ներկայացված այստեղ կուսակցություններին եւ խմբակցություններին, ապա այս առումով ես նույնպես հստակ ներկայացրեցի իմ դիրքորոշումը, որ կանեմ ամեն ինչ ինձանից կախված, որպեսզի ունենանք հստակ երկխոսություն, ունենանք հնարավորություն համագործակցելու, որտեղ մեր նպատակը ոչ թե պաշտոնները գրավելն է, այլ պատասխանատվությունը ունենալ եւ ժողովրդին ծառայելն է։ Ինձ համար լավ մտքերը, անկախ նրանից, թե դրանք որ կողմից կներկայացվեն, շատ կարեւոր են եւ ընթացքում վստահ եմ, որ եթե ընտրվեմ, կարողանամ հաստատել իմ նման մոտեցումները։ Ինչ վերաբերվում է սահմանադրական դատարանի որոշումներին, ապա սահմանադրական դատարանի որոշումները դրան պարտադիր են մեզ համար, եթե ընտրվեմ, կանդրադառնամ այդ որոշումներին, կուսումնասիրեմ եւ մենք բոլորս միասին կանդրադառնանք նրանց իրականացմանը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ազգային ժողովի նախագահի հարգելի թեկնածու, ես իմ հարցը տվեցի, որպեսզի ձեր տեսական ելույթից առանձնացնենք գործնական անելիքներ եւ ցույց տան կոնկրետ օրինակով կամ նմուշով, ինչպես է դա պատրաստվում անել։ Մենք հենց նոր առաջարկեցինք, որպեսզի ազգային ժողովի հաշվիչ հանձնախումբը բաղկացած լինի յուրաքանչյուր խմբակցությունից երկուական թեկնածուից, եւ դուք ընդհանրապես դրա օգտին նույնիսկ չվիարկեցիք։ Ես խնդրում եմ, որպեսզի մենք գույքագրենք այսպես կոչված, ինչպիսի հիմնախնդիրներ եք տեսնում մարդու իրավունքների ոլորտում Հայաստանում, եւ ինչպիսի աշճանակարգով, որ իրավունքների վիճակն է առավել անհրաժեշտ առաջնահերթությամբ պաշտպանել, պահպանել, եւ ինչպիսի դրսևորում պիտի ունենա այդ երկխոսությունը, մեծամասնություն եւ փոքրամասնություն, եթե կոնկրետ հենց նոր մի փոքր առաջ մենք նույնիսկ չարժանացանք քվեարկության։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Գիտեք, մենք կարող ենք որոշում ընդունել,
բայց մենք չենք կարող համանդրությունը փոխել։ Եվ երբ որ կան մտեցումներ, որոնք հստակ ֆիքսված են համանդրությամբ, եւ կան մտեցումներ, որոնք ունեն իրենց դրամաբանությունը, կարծում եմ դրանք մենք պետք է հետևենք։ Ինչ վերաբերվում է հանձնախմբում թիվը ներկայացված մարդկանց, չեմ կարծում, որ եթե նույնիսկ ունենալով մեկ ներկայացուցիչ եւ տեսնելով խախտում, դուք չեք կարող այդ հարցը բարձրացնել եւ քննարկման առարկա դարձնել, որովհետեւ մեր հիմնական ներկայիս մոտեցումը ոչ թե հավասարացնել մեծամասնություն, փոքրամասնություն թվային առումով, այլ տալ իրավունք փոքր թիվ ունեցողին նույն արտահայտության իրավունքը եւ ինչե վեճ պնդելու այդ իրավունքը պաշտպանելու։ Սա է մեր հիմնական նպատակը։ Հարցեր տալու համար ձայնը տրվում է պատգամավոր Էդմոն Մարուկյանին։ Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի պարոն Բաբլոյան։ Ես երկու հարցի վերաբերյալ ցանկանում եմ ճշտել ձեր դիրքորոշումը։ Առաջինը, մենք գիտենք, որ 4-րդ, 5-րդ եւ միգուցե 3-րդ գումարման ազգային ժողովներում եղել է մի երևույթ, որ պատգամավորները քվեարկել են մեկը մյուսի փոխարեն։ Այդպիսով մեկը մյուսի իշխանությունը իմ պատկերացմամբ ստանձնելով։ Եվ ես ցանկանում եմ իմանալ ձեր դիրքորոշումը մեկը մյուսին փոխարեն քվեարկելու վերաբերյալ։ Եվ մյուսը, ես քիչ առաջ մամուլից տեսա եւ ցանկանայի ձեր պարզաբանումը որպես ազգային ժողովի նախագահի թեկնածու, լրագրողը երբ որ ձեզ հարց է տվել, դուք ասել եք, որ դուք, ես ցիտում եմ լրագրողի խոսքերը, ասել եք, ես մանկաբույժ եմ եւ գիտեմ, թե ինչպես վարվել չարաճճիների հետ։ Արդյոք ձեր վերաբերմունքը ազգային ժողովի օրենսդիր բարձագույն իշխանության այս ներկայացուցչական մարմնի հանդեպ այնպիսին է, ինչպես մանկավարժի վերաբերմունքը դպրոցի աշակերտների հետ։ Շնորհակալություն։ Նախ, ինչ վերաբերում է մեկը մյուսի փոխարեն քվեարկելուն, ես կարող եմ խոստովանեմ, որ եղել է դեպք, որ ինքս քվեարկել եմ, որի համար ներողություն եմ խնդրել ամբողջ հանրության առջև, և գտնում եմ, որ դա ճիշտ չէ քվեարկել ուրիշի փոխարեն։ Ինչ վերաբերում է իմ արտահայտությանը, ապա կարծում եմ կատակով տված հարցին կատակով պատասխանել եմ, չնայած դրա մեջ կա եւ խորը իմաստ։ Եթե ցանկանաք, իմաստը կմբռնեք։ Դա լավ իմաստ ունի, այլ ոչ թե վատ։ Շնորհակալություն։ Հարցեր արձագանք խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն, պարոն Բաբլոյան, որ դուք նաև իրազեկեցիք խորհրդանին, որ եղել է դեպք, որ դուք քվեարկել եք այլ պատգամավորի փոխարեն։ Շնորհակալություն, մեկնաբանություն չունեմ։